Բայց ես ասելի բարեկամներ, ինքնաճանաչում հավարտման այսօրվա մեր հյուրն է, շատ հետաքրքիր անձնավորություն, Շվեյցարիա-Հայաստան խորհրդարանական բարեկամական խմբի գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանը։ Բայց ես պարոն Շահինյան։ Ողջույնս ես, պարոն Հակոբյան։ Ես ամբողջ երկար նախադասության մեջ ինձ ամենաշատ հետաքրքրեց ինչ է նշանակում խորհրդարանական բարեկամության։ Սա կնշանակե, որ 2004-ի հունիսի ժամկետում որոշեցինք Շվեյցարիական խորհրդարանի մեջ ստեղծել մի բարեկամական խումբ, որը փորձե երկու խորհրդարանների միջև բարեկամական հարաբերություններ ստեղծել։ Եվ պետք է ասեմ, որ այս գազմագերբության միջոցով, որը նախադեսված է Շվեյցարիական օրենքով, այսինքն Շվեյցարիական խորհրդարանի մեջ մի քանի այս տեսակ բարեկամական խմբեր կան երկու կողմանի, ստեղծել հարթակ, որպեսզի փոխհարաբերական հարաբերություններ լինեն երկու խորհրդարանների միջև։ Մեր կողմը դեղի ունեցան մինչև այսօր 5 հատ խորհրդարանական ճամփորդություններ դեպի Հայաստան, որոնց մեջ մեկը 2012-ին նաև դեպի Արցախ ուղևորվեց, և սա հնարավորություն տվավ զանազան պատգամավորներից Շվեյցարիական ճանչնալ նախևառաջ իրենց գործընկերները հայ, երկրորդ կարողանալ հարթակ ստեղծել ոչ միայն խորհրդարանականների հետ, այլ նաև պաշտոնական մարմինների հետ, այդ հարաբերությունը, որում միջոցով կարողացան որոշ արժեքներ հայտնվել թե ժողովրդավարության տեսակետեն, և թե ֆեդերալիստ արժեքների հետ կապված։ Երկու խոսքով, սա կարելի է նույնացնել ինչ-որ միացյալ նահանգներում US-Armenian Caucus-ի մագարտակի մի միավոր, որը անգլերենով շատ սահմանապակ օրեն կոչվում է լոբիստական կուրձունեություն։ Բայց երբ որ բարեկամական հարաբերությունների մասին խոսենք, հոսքը մտնեն իհարկե այդ տեսակ հարաբերությունները, որոնք բարձ շահերից երկկողմանի շահերի մասին անթինգ էր տան։ Եվ սա է, որ արդեն հաշիվրեք, 17 տարի է ի վեր, Շվեյցարիո խորհրդարանը այս հնարավորություն ունի Հայաստանի հետ ուղիղ կապ ունենալ, ոմանք իհարկե կարողացան ավելի անգերց, Հայաստանի մասին է խոսքը, անգերց ընդունել մարդկանց ասածները, ուրիշները պարզապես մի երեկո անցկացնելու համար մասնակցեցան, ուրիշները ընդհանրապես համաձայն չէին և միմիայն մագերեսային ձևով մոտեցան խնդիրին, բայց ի վերջո սա ունեցավ իրեն ճիշտը, ունեցավ իրեն կարևոր բդուղները, դվավ իրեն կարևոր բդուղները, և ես կգարձեմ, որ նաև այսօրվա Հայաստանի խորհրդարանի ազգային ժողովի մեջ այդ անձերը, որ մեզ հետ գործ ունեցան, անգերց ձևով դպավորված պետք է լինեն այս չանքի, որը դարված է այս կանդարիները ի վեր։ Ես հիշեցի հոկտեմբերի 3-ին, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարները հրավիրված էին Ժնև, կարծեմ, չէ՞, հոկտեմբերի 3-ին էր։ Այո։ Ձեր
խորհրդանական բալեկանացան խումբը այդտեղ ինչ որ ռումա ունեցել է ինչի մեջ ոչ բացարձակապես դա միայն կառավարական միջոցով է որտեղ է ունեցել այդ հարաբերությունը դուք ինչ եք կարծում ձեր այս բալեկամական այս միության այս հարաբերությունները հայաստանի հետ ուղիղ արդյոք դա այն խթանի ճյուղը որ շվեյցարիան շատ կարուցողական դիշ գրավեց հենց առաջին օրվանից հայաստանի եւ ադրբեջանի միջև կոնֆլիկտի վերաբերյալ բադասխանը ոչ է եւ նաեւ սկուշ պետք է լինեի ինչ որ կարուցողական ազգանի վրա գդարվի ուշադրությունը հայաստանը մինչեւ այսօր զվիցերիո համար շատ մեծ կարևորություն ունեցավ հենց ինչ որ գվերապերի այդ բառը որ կործածեցիք կոնֆլիկտի լուծման համար ինչու որովհետև Զվիցերիո արդակին քաղաքականության կարևորակույն կորզոններից մեկը հենց այդ հագամարդությունների լուծման հարթակը ստեղծելն է Զվիցերիան միայն Կովկասի խնդիրների հետ կապված կորզնայություն չի դանում այսինքն օրինակի համար Վրաստանի եւ Ռուսիո միջև դեր ունեցած պատերազմի հետ կապված հետևանքների հարթեցման քուրդի մեջ չի ընդգրկված Ադրբեջանի եւ Ղարաբաղի եւ Հայաստանի միջև եղած հագամարտությունների մեջ միայն չի ընդգրկված ինքն նաեւ ապրիգեի մեջ դեր ունեցած հագամարտությունների մեջ ընդգրկված Իսրայել-Պալեստինական կոնֆլիկտի հետ կապված Հարավային Ամերիկայի հետ կապված, այսինքն բաները շատ են։ Ուր որ կոնֆլիկտ կա, ցեղովը Զվիցերիո համար ոչ որ հաց ու բանի դրինի, հա, արդակին հարաբերությունների մեջ։ Սակայն պետք չէ շղթել, որ Զվիցերիան իրապես փորձ ունի այս խնդիրների հետ կապված եւ կարող է իրեն մասնակցությունը բերելով այդ տեսակ կոնֆլիկտների լուծման հարթակ դառնալ սակայն օրինակ համար ինչ որ գվերապերի զվիցերիական միջնորդությունը 2008-ի եթե լավ եմ հիշում հայ թրկական արձանագրությունների հետ կապված հոն պետք է ասեմ որ Հայաստանը բան չգտնվեց զգուշ չգտնվեց եւ հոն բավական վտանգավոր ելագետներում պիտի գտնվեինք եթե հենց մեր հագարագորտը այսինքն Թուրքիան այդ ահարելի սխալը չաներ հենց հաջորդ օրը այսինքն գիրագիոր ամսուն 10-ին նոյեմբերի այդ ժամանակին վարչապետի Պերանով ասել որ ոչ մի արձանագրություն չի պիտի ստորագրվեր կամ ավելի չի պիտի ընդունվեր խորհրդարանի Թուրքիո խորհրդարանի կողմից եթե Հայաստանը այդ քայլին չեր տար ին նպաստ Ադրբեջանի այդ քայլը անելու Ղարաբաղից հեռանալու այսինքն իհարկե այսօրվա օրս եթե բաները տեսնենք արդյունքները տեսնենք հագամարտության դա դարբեր նշանակություն կստանա ամեն ինչը բայց պետք է հասկանալ թե այդ երզագասության փանակցությունները որոնք դարբեցին նաև հայ բանակետների կողմից բավականին ձանր եւ խոցելի գեդեր փաստողեցին որոնք մեզ բոլորովին մերկ կարող էին թողել այսինքն երկու խոսքով մեր բարեկամական խումբը զուգահեռ ծևով իհարկե կարողացավ որոշ չափով հասկացողություն եւ
խոյեմություն մտցնել զվիցերիացի խորհրդարանների մեջ, սակայն ինչ որ կառավարությունը իրեն ծրագրի մեջ ունել, ինչ որ գվերապերի բանի հետ կապված, ինչպես կսեն, հագամարդության հետ կապված, հոն ավելի բան էր, ավելի հագաստեցական էր նույնիսկ մեր պարեգամական խմբի իրողությունը, քանի որ մեր գործունեությունը հադանում էր դրան, որ մարդիկ հասկանային, թե իրականության մեջ Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը փնագելու և ապրելու և անվտանգ ձևով ապրելու Արցախի տարածքի մեջ ինչ կնշանակեր ի տարբերություն քան ինչ որ թրքական և ադրբեջանական ուժերը կնախընտրեին։ Պարոն Շահյան, ինչ եք կարծում, եթե այնուամենայնիվ հոկտեմբերի 3-ի հանդիպումը կայանար Ժնևում, արդյոք փոխվեր ինչ որ բան ես հակամարտության մեջ, սցենարի մեջ։ Ոչ, բացարձակապես, քանի որ հենց ահաշվում է ադրբեջանական կողմը արդեն ինքը մի քանի ձևով վստահված էր թրքական ուժերի կողմից, թե այս ամեն ինչը միմիայն ժամանակ շահելու համար խաղ էր և որ իրենք պիտի լուզեին այս հագամարտությունը միմիայն և միմիայն ուժի միջոցով։ Իսկ ինչ դեր ուներ այստեղ հայկական կողմը, հայկական դիվանագիտությունը։ Հայկական դիվանագիտությունը մերկ էր։ Մերկ։ Բացակա։ Նույնիսկ բացակա։ Ոչ բացակա, սա է ամենասարսափելին, որովհետև եթե բացակա լիներ կոնե, ոչ մի համացայնության, ոչ մի գեղց համացայնության չէին հասնելու։ Սակայն ներկայությունը և բոլորովին մերկ ներկայությունը հնար դվեց, որպեսզի մենք այդ խաղի մեջը ընդգրկվեինք, ինչպես որ ընդգրկվեցանք կշպարտապար ամսուն 9-ի և 10-ի նոյեմբերի համացայնակիրի մեջ, այսինքն մենք բացարձակապես անզոր թիրքի մեջ գտնվեցանք, որևէ մի բան փոխելու մեջ։ Ինչ որ պիտի անեինք դիվանագիտական կետնի վրա, դա առաջ էր։ Եվ այո, մենք հենց դրա համար այդ իրավիճակից ելնելով մի շարժում ձևավորեցինք, որի մասին կասեմ ձեր հարցի պատասխանելուց հետո։ Հարցս հետևյալն է, արդյոք այս պահին դուք որևէ որոշում, որևէ լուծում տեսնում եք հայանպաստ։ Մի քիչ մանրամասն եք, որովհետև շատ ընդհանուր է։ Տեսնում եք այս իրավիճակից ելք, տեսնում եք ավելի նպաստավոր դեպի դիրքեր։ Նայած, որոնք են նախաբանները, եթե դուք ասում եք, ինչ կարող էինք անել մենք հունվարից, որպեսզի մենք այս բանին չհասնեինք, պատասխանս լրիվ այլ գլլա իհարկե, քան ինչ որ պիտի լինի հիմա։ Այս պահուս հայկական կառավարության, հայկական դիվանագիտության, հայկական բանակի ցերկ եղող բանալիները կրեթե ոչինչ են։ Ի դարբերություն նրանով, որ վարչախմբի կողմից խոյեմ ձևով ինքնատադական և ինքնավերլուծական բանից հետո, փուլից հետո այդ որոշումներին կարողանա հասնել, որը կարողանա դանել 3 գործոնների հզորացման։ Առաջինը, պետական համագարկի խորն վերագազմումը։ Երկրորդ, բանակի ինքնավստահության և վերագազմությունը,
Եվ երրորդ դնդեսության գարչ եւ միջին ժամանակի հետ կապված զարգացման կորձունները ստեղծելու։ Ինչ որ գվերապերի տակտիկական կետնի վրա որևէ մի բան փոխելու հետ կապված, մենք ունենք այս պահուս շատ կոնկրետ, անհրաժեշտ խնդիրներ, որ պետք է լուծվեն։ Առաջինը այն է, որ կարողանանք ապահովել ապահովությունը այդ քերիների, որոնք թեր գենտանի են, թերենք թեր ողջ են և ադրբայջանական ցերքի մեջ են։ Երկրորդ, կարողանալ հանցնել յուրաքանչյուր ընտանիքի աջունները, գորաց և մահացած զինվորների, որպեսզի կարողանան արժանապատիվ հուաղ գավուրվել։ Եվ երրորդ, հասկանալ մինչև ուր կարելի է, և հոսա շատ խնդրահարույց խնդիր է, ոչ միայն Սյունիքի մարզում, այլ բոլոր Ադրբայջանի հետ ունեցած մեր սահմանների ուղղությամբ, ապահովումը մեր ենթակառուցվածքների։ Առաջին խնդիրը ճանապարհներ։ Երկրորդը, այդ քյուղերը, որ մինչև այսօր հայապնակ էին, իրենց ամբողջությունը կարողանալ պահպանելու։ Հասկանալ, թե 70 տարվա ընթացքին սովետական իշխանության, ինչու համար սահմանները շարունակապար փոխվում էին։ Շարունակապար փողոք ներգայացնել չհամացայնվելով, որ այդ բարդատրված սահմանների քիծը անցնի ինչպես որ միմիայն և միմիայն մեր հակառակորդի շահին է նպաստում և ոչ մեզ, սակայն եթե դուք միջոցը չունենաք ձեր ցանկացածը իշխել դալու, ուզածնի չափ նստեցեք և փողոքեցեք։ Սա կնշանակե, որ եթե մենք պետք եղած ուժային կառույցները չունենանք, որպեսզի այդ ամեն ինչը կարողանանք հարկել դալ, բոլորովին բարապ խնդիր է, բոլորովին, մանավանդ որ վարչական սահմանների հետ կապված օրենքը, որ ընդունվեց 2010 թվականին այլ կառավարության կողմէ, հայկական այլ կառավարության կողմէ, արդեն հիմք է, որպեսի մեր հակառակորդը կարողանա գշրել դալ իրեն գրողը, որ միմիայն դիվանագիտական չէ, այլ ուժային է, ամփոփելով։ Մենք խնդիրներ ունենք անհրաժեշտ, որոնք նոր ձեզ ասեցի, երկրորդ, ունենք խնդիրներ, ինչ որ կվերապերի Հայաստանի և Ադրբայջանի միջև եղած հարաբերությունների համագարկման այդ համացայնակրի երեսից, որը ստորագրվեց 9-10 գիշերը, միայն ձև, որպեսի դա կարողանա առնվազն կանխարգվի, այն է, որ հայկական կողմը կարողանա մեջը մտցնել ռեզերվներ յուրաքանչյուր միջազգային համացայնակրի մեջ, դուք իրավունք ունեք այդ ռեզերվները մտցնելու, իսկ մյուս լուծումը այն է, որ դուք չհամացայնվիք, այսինքն խորհրդարանը արտահայտվի այդ ձևով, որը մերժ է այդ համացայնակրի լիովին 9 գետերը։
Et ամեն ինչով, որը ինչ ինչից հետևանքները ինչից պիտի փխեն այդ մերժումից։ Այսինքն դարձյալ մարդերի վերահսկումը։ Եթե դուք բան չունեք, եթե դուք ունակ մարդունակ փանակ չունեք, դուք չեք կարող տալ այդ քայլին։ Այսինքն դա ծեր վերաբրումի հետ մահու գնաց խնդրի հետ կապված է։ Մահու գնաց։ Այստեղ ես պետք է ասեմ, որ մենք բանակ ունենք եւ ունենք մարդունակ բանակ, իշխան են, որ մեզ փորձում են համոզել, որովհետեւ հայկական բանակը մեծ հաշվով չի մասնակցել պատերազմին։ Մասնակցել են կամավորներ Հայաստանից եւ Արցախի պաշտպանության բանակը։ Հայաստանից բանակ պաշտոնապես չի մասնակցել։ Խոսել, որ մենք բանակ չունենք, մեզ համոզում են, որ մենք բանակ չունենք, որպեսզի մեզ պարտադրեն կապիտուլացիա եւ մուտք դեպի Ռուսաստան, ապահովեն այդ հանձնումը Ռուսաստանին։ Այնպես որ եստեղ համաձայն չեմ, որ մենք բանակ չունենք։ Դե ուղղակի չկա քաղաքական կամք։ Բաները մի քիչ տարբեր են իհարկե, հարաբերությունները մի քիչ տարբեր են։ Եթե դու գերտակ եւ Սամվել Բաբայանի հարցազրույցին հետևեք եւ դրանից հետևանքները քաղեք, դու կհասկանաք, որ հայկական բանակը ներկա էր երկու մի քանի գումարդակներով ներկա էր Ղարաբաղում, ուղղակի չկարողացավ այդ բանին հասնել, այդ եզրակացության եւ քորձողությունների հասնել, ինչի համար ինքը նախատեսված էր։ Այսինքն բանակը իբր զինվորների ներկայություն իհարկե որ կար եւ կա, սակայն երբ որ հրամայական շխտան կոտրված է, դուք չեք կարողացել որ բանակ ունեք։ Երկու բանդան, երկու նմուշտա։ Առաջինը ինչ որ գվերապերի ուժային նախարարությունների դարած կամ ավելի ճիշտ չդարած կորձունայությունները մինչև պատերազմը սկսելը։ Այսինքն իրականության մեջ մեր ուժային միավորները չկարողացան նախատեսել մեր հակառակորդի ուժի հնարավորություններ։ Կարողացան թե չուզեցան։ Չէ, մակես ցեզ ես բանեմ։ Ես ուզում եմ չոր քեդինի վրա քայլելով բանը ցեզ ասել, թե եթե գար ինչու համար գար եւ չարբայթ, չարբեց, եթե չի գար, ընդհանրապես ինչու համար չարբեց։ Հիմա, եթե մեր դերակատարության զարայությունները մանավանդ արդակին իրենց կորզը չարեցին, իրենք քրեական հետապնդման ենթակա են։ Եթե արեցին եւ այդ տեղեկությունը քլուխին կնաց, այսինքն նախարարի եւ գլխավոր հրամանատարի դերակատարության հասավ, հուշատության եթե հասավ, հոն արդեն նախարարը, շտաբի պետը եւ գլխավոր հրամանատարը, այսինքն վարչապետը, իրենք պետք է պատասխանեն, թե ինչու համար իրենք այդ քայլին կացին այդ պատերազմը ընդհանրապես սկսելու։ Ուրիշ բան չկա։ Հոս իրապես խնդիրը սև ու սպիտակ է։ Նրա համար է, որ ես ասում եմ, որ չի կարող լինի, որ մենք այդ հնարավորությունը ունեցած ունենայինք հորադիզի ներխուժումը գեցնելու եւ Շուշիի ներխուժումը գեցնելու ներկայությամբ հայկական բանակի։ Բաչար պերելով, որ հոն ոչ ոք
ռեգավարության մասին է խոսքը, տակտիկական ռեգավարների մասին է խոսքը, իրեն կորզը չարեց, մեկ կամ մյուս պատճառով։ Եթե ես, իբր զինվոր, ինչը իմ բարդականությանս մեջ է, այսինքն բայքարիլ, չկարողանալ իրականացնել, որով հետև իմին ամմիջական, տակտիկական ղեկավարը կամ չկարողանում հստակ հրամանդա, կամ ընդհանրապես չգա, դուք հասկանում եք, որ մենք փանակ չունենք։ Ինչ որ գվերապերի ձեր ասած գասկածը, որուն հետ ես միմիայն մասամբ գրնամ համասայնվել, այսինքն, որ հայկական բանակը ընդհանրապես հայկական սահմաններից դուրս չեկավ, այսինքն Ղարաբաղ չգնաց, ինչ որ Սամվել Բաբայանի հարցազրույցից հագաստեցվում է, բայց նույնիսկ եթե ձեր ասածը ճիշտ լինի, գրքին հարցը ձակում է, թե որոշում առնող անձը ինչու համար որոշում չարեց։ Եվ սպասեց մինչև նոյեմբեր 9-ին և 10-ին, որ խնդիրը այնքան անհետատարձ լինի, որ մենք ստիպված լինենք այդ ինչը գնքելու, ինչ որ ստիպված եղան գնքել։ Նրա համար բնդում եմ, որ մենք այս պահուս պետք է խորը մեր ուժային գարուցների ղեկավարության հարաբերությունը ղեկավարների և ենթարգվածների փարույականության և ինչ խոսք ռազմամթերքի հետ կապված խորը վերանայում անել և բանի հասնել, և զարգացության հասնել, ինչ որ պետք է մենք ունենանք և ոչ վեց ամսից, սա ինչ-որ գվերապերի պանագը։ Մի կորձոն մորացա, առաջ ձեզ երեք կորձոնի մասին էր խոսքը, չորորդ կորձոն մգա, դա թիվանակերություն։ Թիվանակերությունը, քանի որ դուք ամս հոկտեմբեր 3-ի հանդիպման մասին խոսեցաք, երբ որ ձեր զինարանը զերո է, դուք ինչ եք գնում պանակցելու։ Այսինքն, երբ որ արդեն առաջին գես ժամվան ընթացքին մարդի դեղվու ուժերը գործունում են հրետանու 40%-ը, հրետանու 40%-ը և հագաոտային ուժերի 50%-ը, դուք որ եվ է թիմատրություն ներգայացնելու հնարավորություն չունեք, ի պացի տաշտային ձեր հնարավորությունների։ Իհարգ է, որ եթե դուք կարձում եք որ եվ է մի բան լուծել, գարողանալ զինվորներ ուղարգել ավտոբուսների մեջ, ոնց որ իրենք էրտան ամարանոցի և էրտալ ուղագի մարդկանց պերանը ատքան քերի դալ առանց խորելու, որ այդ մարդի, այդ երեխաները թադաբարդված են քերի տարնալու կայլին, հոնս չի գրնար ուրիշ բան լինի, կան ղեկավարի հասկացողության բագասությունը, այսինքն ղեկավարի բագասությունը, այսինքն, եթե դուք ես տեսակով զիրներ ունեք ձեր կրնիտ, իպր թիվանակետ, բարձե որ դուք ոչ մի բան չեք կրնար ընել, և որ եվ է տղթի գոդոր որը ստորակրեք, դա ուղագի ոչ մի դեղ չեք կրնար կործածել, քանի որ արդեն գիտեք, որ ձեր հագարագորդը ամեն ինչ պիտի անի։ Դուք խոսեցիք խելքի պակասությունից, դուք այսօր կարծում եք, որ դա խելքի պակասությունը, դիտավորություն չկար։ Չէ, ունագության բագասության մասին է խոսքը, այսինքն դուք…
Իսկ դիտավորությունը պարզ է։ Պրոֆեսիոնալիզմի բացասության մասին է խոսքը, երկու խոսքով։ Okay? Այսինքն, դուք եթե պրոֆեսիոնալ ղեկավար չունենաք, պարզ է, որ դուք ենթարկվելու եք այդ իրականության, ինչ որ ենթարկվեցին մեր երեխեքը։ Սա է իրականություն։ Դուք դիտավորություն չեք տեսնում այստեղ։ Նայեցեք, դիտավորումը կարող եմ ձեզ ասել այո կամ կարող եմ ասել ոչ։ Կան օրինակի համար ասեմ, հա, որտեղ շատերը ուղղակի նստելով եւ փողոցները թափվելով եւ գորալով Նիկոլ Տավաջան, Նիկոլ Տավաջան, կարծում եմ, որ դիտավորյալ անշարժությունը Նիկոլ Փաշինյանի մինչև նոյեմբեր 9-ի գիշերը, դա վերակրվելու է ուղղակի իրեն ստիպողական հետևելու մի արդեն նախազեսված և իրեն կողմից ընդունված ծրագիրի։ Անգերզ ասեմ ձեր, հա՞։ 4300 զոհի և 10000 անդամալույցների կումարած բադասխանադվությունը ես չեմ գրնար դիտավորյալ երևակայել մի վարչապետի կողմից, այսինքն որ կանալ մեկը ստորին լինի, ինքը չի գրնար 15000 ընտանիքների ողբերգության հետ խաղա։ Եվ այդ 15000 ընտանիքների ողբերգությունը մի ամբողջ ազգի ողբերգությունն է, ոչ փարյուական մի միայն մաստով, այլ դնդեսական։ Այս երեխեքը 18, 19, 20, 30 տարեկան մարդ, յուրաքանչյուր ընտանիքին սյունն էր։ Այսինքն, այս ընտանիքները կարևորագույն սյուների զրկվեցան, դնդեսական սյուների մասին եմ խոսքը։ Բա ով պիտի կարողանա ընդհանրապես պատասխան դա այս հետևանքների, ով պիտի վճարե իրենց թոշակները, անդամալույսների թոշակները, եկամուտի բագասությունը, անկարողությունը նորմալ կյանք ունենալու, եթե ոչ պետությունը։ Իսկ կարող է, որ վարչապետը այդքան ամփույթ լիներ, կամ նույնիսկ թավաճան լիներ, զոհելու այսքան ահրելի ռեսուրս։ Մյուս կողմից, սա իրականությունն է, մենք զոհեցինք 4300 հոգի։ Մենք զոհեցինք, ես ասում եմ, փորձում եմ հիմնվել բաների վրա, կոնֆերմաց թիվերի վրա, հիմա կարող է դա բարձրանա, հատիկա ուրիշ պատմություն։ Բաները, վիրավորները, անտամալույցները, իրենց ճակատագիրը ոնց պիտի լինի, և ես իբր վարչապետ, նույնիսկ եթե ես հրաժարական դամ, նույնիսկ եթե, իմ ստեղծած կուսակցությունը, որը այսօրվան օրս ունի 88-ը, բագաս 6 կարծեմ, թե 6-ը հոգի հրաժարական են տվել, կամ մանդատ հետ են տվել, բայց միևնույնն է, 132 հոգու վրա, 82 պատգամավոր եթե ունենակ, դա չախչախիչ մեծամասնություն է։ Այսինքն, մենք կխոսենք, որ մի քաղաքական ուժի մասին, որը այս տեսակ բարդությունից հետո կարող է ընդհանրապես ոչնչանա։ Այդքան անխիճ պիտի լինեմ, այդքան անկարող պիտի լինեմ հասկանալ, թե իմին արած կամ ավելի ճիշտ չարած կուրզողությունները պիտի դանին իմ ստեղծած, հենց իմ կողմից ստեղծած քաղաքական ուժի ոչնչացման։ Չի գրնալ լավ։
Ես ուղղակի չեմ հավատար դրան։ Հավատում եմ նրան, որ ինքը այսօր բան օրս այդքան դգարացած է, որ ռուսը երբ որ գալիս է ու ասում է, սիրելի Նիկոլ ջան, դու այս թղթի գոդորը պիտի ստորագրես, ու սուս պիտի մնաս, ու վրայնա պիտի բարես։ Ինքը սուսիկ պուսիկ նստում է, ստորագրում է, վրայնալ բարում է։ Կրեմլինի ստեղծած, Անկարայի ստեղծած եւ Բաքուի ստեղծած եղանակի տակ։ Դրա համար եմ ասում, որ մենք պետք է մերին ներքին բարոյականությունը դարձյալ արժեքների վերա ստեղծման վրա պետք է նստենք եւ աշխատենք, որպեսզի ոչ ոք չկարողանա գա եւ այսպես լկտի ձևով մեզ բարդատրե այս տեսակ իրենց համար նպաստավոր լուծումները։ Չգիտեմ, եթե պատասխանեցի ձեր հարցին։ Հարցս հետևյալն է։ Եթե դեմենտալինք պարտադրված սուրագրում է կամ ընդունում է, դա արդարացում է եղածը։ Դա թալում է դամապատասխանատվություն կրել։ Ոչ, իհարկե։ Իհարկե, որ ոչ։ Դուք պատասխանատու եք ձեր ըրածին, ավելի ճիշտ ձեր ճրածին հանդեպ, որտեղ դուք իբր վարչապետ այդ հնարավորությունը ունեիք ամբողջ տեղեկությունները ունենալու առաջ, որ սկսեր պատերազմը։ Առաջ։ Պարոն Շանյան, հիմա ասեմ իմ հարցին հիմնական։ Ինչքանով հասկացանք, դուք ինքներդ էլ տեսնում եք, որ ռուս-թուրքական դաշինքը ես Լենին Քեմալ Աթաթուրքի հիման վրա առայսօր ոնց վերածավ խաղի կանոնները դեռ շարունակվում է։ Հիմա հարցս հետևյալն է, մենք էլ ենք տեսնում այդ ամեն ինչը, հասկանում ենք, որ պետություն այդպես կոչված չունենք, բայց մենք համաձայն չենք վերջնականապես կապիտուլացվելու եւ կոտորվելու։ Հետևաբար ինչու մի բան պետք է անենք։ Ուրեմն հիմա ասելա քաղաքացիները, այո, մա բացի այդ մերժելու զուգահեռ process ենք սկսել։ Բայց դա ինչի է դանելու, դա եմ ուզում ասել։ Պետք է միշտ իմանալ, հոս դուք պասում եք երեք ճանապարհ։ Առաջինը ուղղակի մեզ բարդատրված իրականությունը ճանչնալու կամ չճանչնալու։ Դուք հիշում եք 28 հոկտեմբեր 1918-ին ինչ կատարվեց Մուդրոսում։ Եղած բանը, եղած գարավարությունը թուրքական, ինքը կապիտուլացիա ենթարկվեց։ Ենթարկվեց։ Քեմալ Աթաթուրքը, Քյազիմ Ղարաբեկիրը, Իսմետ Ինոնյան, որ եւ մի կարևորություն տվին այդ բանին։ Ոչ, պատասխանը ոչ է։ Իրեն կազմակերպվեցան, փանակները ստեղծեցին, թքած ունեցան թե Սևրի տաշնակիրի վրա, թե որևէ մի ուրիշ բանի վրա, այդքան պատրաստվեցան, որ նույնիսկ չլինելով միջազգային ճանաչված կառավարություն, իրենք վերաստեղծեցին իրենց ճիշտը։ Ռուսական փողերով։ Ես ձեզ ուզե սադանան լինի, ուզե աստված լինի, իրենք այդ գործը արեցին։ Արեցին։ Եվ ինչ պատահեցավ, Լոզանի տաշնակիրը ստորագրվեց մի կառավարության կողմէ, որը միջազգային ճանաչում չուներ։ Հիմա հարցը դրան վերաբերում։ Հիմա հարցը դրան վերաբերում, պարոն Շահ։ Մենք հիմա որոշել ենք այս իրավական քաղաքական ճանապարհով, ասել Սևրի դաշնակրի ճանաչմանը միջազգային դատարանի միջոցով։ Եվ Վուդրովսի Վուդրովիլսոնի իրավարար վճռում ենք։ Ինչ եք կարծում, դա հնարավոր է մեկ, եթե ոչ, այդ պրոցեսը սկսել արդյոք կմեղմի այս հարցակումը Հայաստանի նկատմամբ, որովհետև մենք գիտենք, որ սա պատժամիջոցների տնտեսական հայցելան ներկայացրել Հայաստանի նկատմամբ։
հատուտավոր գուցե միլիարդ դոլարների հասնող։ Շատ կարճ գդրուկ, երկու հարցերին ալ պատասխանը ոչ է։ Ինչու՞։ Մեկ, որովհետև մենք այդ ուժը չունենք, որպեսզի այդ տադավիջիրը Ուիլսոնյան, որ եվ է մի դեսանելի կամ չանդեսանելի հերանգարի, ժամանակային հերանգարի մեջ կարողանանք դա իրականացնել, մեկ։ Երկրորդ, որովհետև մենք այնքան ավել առաջնահերթ բաներ ունենք առջևնիս, մարդահրավերներ ունենք առջևնիս, որոնք, որտև սա թիվանաքետական գործունեության մասին է և ռազմական, որ մեզ այդ քայլին բոլորովին թույլ չի պիտի կարողանա դալ, որովհետև այսօրվան օրս փանակցողը հայկական ճակատագիրի, այսինքն Հայաստանի ճակատագիրի, Հայաստանը չի, ռուսն է, որը փանակցում է։ Ես կարող եմ ձեր մի քիչ չհամաձայնվել օրինակով։ 1918 թվականին, 18 թվականին Բաթումի պայմանագրից հետո Հայաստանի մնացել էր ընդամենը 12000 քառակուսի կիլոմետրի շրջանը։ Բայց շատ կարճ ժամանակային միջոցում Հայաստանը վեր ստացավ Ստերլի պայմանագրով, վեր ստացավ 160 թե 180000 քառակուսի մետր, կարծեմ նույնիսկ կիլոմետր հեռավորությամբ։ Այսինքն այս տարածքների փոփոխությունները այդքը միայն կախված չի քո ներուժից դու ինչ ունես, շատ ավելի կախված է դու ինչ պատմական քաղաքական իրավիճակների կենտրոնում ես գտնվում և դու ինչ քաղաքական հայտ ես ներկայացնում։ Այո, դուք ճիշտ եք, մենք չենք որոշողը, կառավարական մակարդակի վրա Մոսկվան ամեն ինչ որոշում է մեկները, բայց չէ որ կա ժողովուրդ, հենց ժողովուրդն է նախաձեռնում այս պրոցեսը, որը այո, կարիք ունի պետության, բայց եթե չունենք պետություն, նախ պետք է ձայն հնչի ժողովրդի կողմից, հա, դա հրապարակում ղժղժոտ ձայնը չի, դա այն մարդն է, որը հասկանում է, որ հրապարակում չի, մի ինչ-որ շերտում պետք է այդ հարցը դիվանագետորեն և իրավաբանորեն ներկայացնեն, սա մասին է խոսքը։ Ուրեմն երկու խնդրին պատասխանեմ, առաջինը Հայաստանի ժողովրդի ռազմական, այսինքն տակտիկային թիմատրողության մասին, որը կարողացավ ազատել, այդ ինչ-որ կարողացավ ազատել։ Դուք մի մոռանաք, որ դա Սևրի դաշնակերը չի, որ այդ հնարավորություն ուղղվավ, այլ ժողովրդի ապստամբությունը և Սարդարապետի մարդը։ Դուք կացեք վարգյամը, դեսեք այդ քյուղացիները, որ մասնակցեցան, այդ եզիդիների ցիավոր գունտերի մասնացության միջոցով, որոնք ընդհանրապես խաղապար ունեին Սևրի դաշնակիրի իրավասության կամ ոչ իրավասության մասին, մարդիկ դաշտի վրա ապահովեցին իրենց ճիշտը և իրենց իրավունքները։ Սա մի բան է, թաս է, որ գուցե լավ լիներ հադերժական ուղղակի մեր միտքերնից մեջը բահենք։ Երկրորդ, քանի որ ինչպես որ ճիշտ եք ասում, ժողովուրդն է, որ պետք է իրեն ղեկավարության հասնի, հա՞, հասավ 2018-ին մայիսին թաշտային հոսքով և հետո նոյեմբեր-դեկտեմբերի արդահերթ ընտրությունների միջոցով հասավ իրեն ճիշտին։ Այսօր ներկա կառավարությունը, և ես բոլոր պատասխանատվությամբ եմ ասում և վրաս եմ առնում, ինքը իրավասու չի այս տեսակ չախչախիչ բարդությունից հետո ինքիզ ինքը բաճարապանել իպր թեր ունակ կառավարություն Հայաստանի, Հայաստանի ժողովրդի, ոչ մի միայն, որ դեպ բարդվեցավ մարդական դաշտի վրա,
այլ որովհետև ամբողջ այդ առաջվա իմ ասած հարաբերությունները հրամայողական շղթայի ապահովությունը դերեկատվության խնդիրների հետ կապված իրականացումը եւ այլն եւ այլն չկարողացա ապահովել պլյուս այսօրվան օրս դեղի ունեցած դնդեսության քրիզի, այսինքն ճգնաժամային ղեկավարումը, դա չգիտեմ ինչ ուղղությամբ պիտի դանի մեզ, որը բացարձակ դատարկություն է, բացարձակ դատարկություն։ Սակայն ժողովուրդը այդ միջոցները ունի մեր սահմանադրության հիման վրա, երթալու օրինակի համար մի հանրաքվեի, սա եթե իհարկե խորհրդարանի մեջ արդեն դեղի չունենա, է, սա է նախաբանը, սահմանադրությունը փոխելու, կամ այդ տեսակ բաներ մտցնելու, դարբերություններ մտցնելու, որը հնարավոր դարձնի անմիջական ինքնալուծարման, երկրորդ օրենսգիրքի ներողություն, ընդրական օրենսգիրքի փոփոխություններում մեջ, փոփոխություններ մտցնելու հնարավորություններ։ Սա ժողովուրդը կարող է անել։ Սա մի քայլ է, որ այդ 17 գուսակցությունները, որոնք այսօր գույր ձևով պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, միմիայն և միմիայն ունենալու համար մի թերբաշի, որքան ժամանակի և մանավանդ ինչ խորհուրդարանի, ոնց են երևակայում, որ այս տեսակ մի բան կարողանան իրականացնել և կարողանալ կործել իբր կառավարություն, առանց որ խորհուրդարանը փոխվի, որ այսօրվան օրս խորհրդարանի չափչախիչ մեծամասնությունը իմ քայլի ներկայացության ցերքն է, այսինքն սա հնարավոր չի, բայց հնարավոր է խելացի ձևով, կառուցողական ձևով այդ քայլերուն երթալ, որը ժողովրդին իրավես ցանը դալու է այդ քորձիկները մեջ բերելու, որը իրեն ղեկավարման օգնի։ Եթե դա չանի, ուրեմն թողանի խորհրդարանը, խորհրդարանը իհարկե լինելով եւս մի անգամ իմ քայլի ցերկերին մեջ, ունի այդ նպատակը փոփոխությունները մտցնելով, սակայն այդ տեսակ իներցիայով, այդ տեսակ ժամկետային երևակայությունով, որը իրեն պիտի դանի ցկցկման, բայց այդ ժամանակվան ընթացքին վնասներ, որ դեղի պիտի ունենա մեր ժողովրդի համար, դա ահրելի է, ահրելի։ Այո, մյուսը ինչ է, այն է, որ խորհրդարանի մեջ այդ տեսակ բան մտնի, ընթացք մտնի, որը կարողանա հարաբերությունները փոխել, այսինքն ուժային հարաբերությունները փոխել, օրինակ համար այդպես նղելով ոչ վստահ անձնավորություններին իմ քայլի խմբակցության մեջ, կամ գուսակցություն փոխելու, կամ ընդհանրապես հրաժարվելու իմ քայլի պատկանելիության և լինելով անգախ, այսինքն ի վերջո ուզում ենք արդյունքը ինչին պիտի հասնվի նրա միջոցով, նորեն ժամանակային ցկցկման պիտի դերթա։ Այո, որովհետև սա մի հաջույք է, որ մենք չենք կարող ուղղակի ունենալ։ Նրա համար ես նախագահի առաջարկով միմիայն և միմիայն համաձայն եմ, որ շուտ օրեն Նիկոլ Փաշինյանի վարչագազմը կարողանա հրաժարական դալ։ Այնուամենայնիվ, պարոն Շահինյան, դուք արդյոք կարծում եք, որ Սևենի պայմանագիրային գործող պայմանագիրն է, որ ի վերջո կարող է նրա օգնությամբ Հայաստանը հասնել տարածքային ամբողջականության և պատմական արդարության։ Ոչ, որովհետև ես ցեզ ասեմ,
Որովհետև առաջին հերթին Հայաստանի ամբողջականությունը գսկսի այսօրվան Հայաստանի բաների սահմանների պահպանությամբ եւ ինչ խոսք Արցախի ինքնորոշման ընթացքով։ Մենք եթե սա ես ուղղակի ցավով եմ ասում, հա, ոչ որովհետև ինձ համար Սեբրի պայմանագիրը կարևորություն չունի, իհարկե որ կարևորություն ունի, բայց ես ձեզ ասում եմ, եթե մենք չկարողացանք պահել մեր ուժերով այդ ինչ որ ունեինք, դուք Սեբրի պայմանագիրի միջոցով ստեղծում եք մի հարթակ հավերժական կոնֆլիկտի, Թուրքիո հետ հավերժական կոնֆլիկտի։ Եվ եթե մենք այդ բան ունենայինք, այդ հնարավորություն ունենայինք մեր հարևանները ինքներս որոշելու, թե որոնք են, ես ձեզ պիտի ասեի, why not? Կարևոր բան է, իրավունքի վրա հիմնված մի խնդիր է, ոչ պայմանագիրը, այլ արբիտրաժը Ուլսյոնյան, դա է որ կարևոր է, որովհետև պայմանագիրը չի վավերացվել ոչ ամերիկացիների կողմից, ոչ էլ այլ կողմերի կողմից, բայց բանը, արբիտրաժը, արբիտրաժի որոշումը, դա ուժի մեջ է, իբր միջազգային տեպք, իրողություն։ Սակայն ինչպես որ մեր զրույցի ադեն ամենաասկիզբը ես ձեզ ասեցի, դա Սարդարաբադի մասին է, միայն սահմանները, որոնք կիշխեն, այդ սահմաններն են, որոնք դուք ձեր ուժով ի վիճակի եք պահպանել, դրանից անթին ոչ մի բան այս աշխարի վրա կարևորություն չունի։ Ես կարող եմ հակառակել, ես հակառակել, տեսեք, դուք ասում եք, այն ինչ որ դուք զորքով կարողանում եք պահել, Արցախը ներառյալ յոթ շրջանները Հայաստանը պահում է իր զորքով, հա, բայց Ադրբեջանը Սաղ իր լեգիտիմության կողիկա չակերտավոր, հա, որ յոթ շրջանները իրենն են, Արցախը ներառյալ։ Ընդ որում հիմնված, ասենք 21 թվականի Կաբյուրոյի որոշման վրա, սա վիդրոնի վիսը ծնի պայմանագիրը չի, Կաբյուրոյը ինչ որ Ստալին, որ ոչ մեկ իրա չի ճանաչում, ոչ մի լեգիտիմություն չունի, ինքը կարողացել է դրան տալ լեգիտիմություն, եւ աշխարհը պնդում է, որ այդ յոթ շրջանները պետք է վերադարձնենք հետո Արցախի բան քննել։ Իսկ դուք ասում եք, էական չի Սևրի պայմանագիր, Ուտրովսկի պայմանագիր, երբ որ դրանք են փաստաթուղթն, եթե մենք բարձրացած լինեինք այդ հարցը, այլևս Ադրբեջանը ոչ մի լեգիտիմության մասին չեն կարող խոսալ, ու այսօր ինքը կլիներ փաստացի ագրեսը, չէ՞։ Մի քանի բաներ դվիք, մի քանի ինպուտներ դվիք, որոնք պետք է անչաբել, սկսենք Արցախից, այդ վերադարձի խնդիրը, սա մի գետ էր, որը նույնիսկ առաջին նախագահի, ասպես ասեմ, իրադեսության ոլորտի մեջը մտել էր, եւ որ ինքն էլ հենց սկսպան է, այսինքն մինչև 1998-ը, արդեն նախադեսել էր, որ լավ գլիներ, որ մենք այս խնդիրից ընդհանրապես բանի հասնենք, ինչպես կսեն, լուծման հասնենք, որպեսի մենք հետակայում բանի մեջ չգտնվինք, ծուղակի մեջ չգտնվինք։ Բայց ինքն է ստեղծել այդ ծուղակը, Շանյան, հերողություն, այդ ծուղակը ինքն է ստեղծել, ստեղծելով երրորդ հանրապետություն, fake հանրապետություն, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինքն է ստեղծել այդ ծուղակը, ինքը ո՞նց էր ուզում իր ստեղծած ծուղակից ազատվելու երկել տակ, ուղղակի հանձնել շրջաններ Ադրբեջանի։ Գաշպադասխանը այո է, բախպանելով սագայն լղիմը, այսինքն մի լուծում,
որ եթե հետ միտքով նստիկ եւ քննարկեք այսօրបាន օրս մեզ համար ամենա խոյեմ եւ իրաբադես եւ մանաբան տակտիկային կետնի վրա դարվելիք եւ ընդունելի լուծումը գլիներ առանց 4300 զոհ եւ 10000 անդամալույց ինչ որ գվերապերի մեր ժամանակին ունեցած ռազմական հաջողությունները եթե մենք այդքան բան էինք այդքան ունակ էինք այդ ռազմական հաջողությունը հավերժացնելու ուրեմն անեինք եւ չկարողացանք սա նշանակել որ մենք կարողացանք պահպանել այդ ինչ որ կարողացանք պահպանել ու գործրեցինք այդ ինչ որ մենք ունակ չեղանք ընդհանրապես պահպանելու հիմա եթե ասուր վրա կումարեք Ուիլսոնյան խնդիրը շատ ուղղակի սև ու սպիտակ չլինի իմին ասած ասպես մյուս կողմից նաև ստիպված եմ այդ ուղղությամբ ձեզ պատասխանելու Եթե մենք կգործենք որ հետակայում այդ ամեն ինչը պիտի անենք որպեսզի վերագազմենք, հա? Այդ 180,000 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը։ Ունենալով իբրտե մի կոնցեպտ վերապենագեսման եւ այլն եւ այլն, մի բան որ չկարողացան գարնել Ղարաբաղում ինչ այլից։ Կարողանալ ունենալ այդ տեսակ մի փանակ, որը կարողանա ամբողջ այդ սահմանները պահպանելու եւ գարձելով որ սև ձովի վրա ելք ունենալով մենք պիտի կարողանանք մեր հարաբերությունները Եվրոպայի հետ գերդել անցնելով Բոսֆորի եւ Դարդանելները հանգիստ ձևով այդ խնդիրից հետո մենք արդեն իրավադեսությունից շատ հեռու բանի մեջ ենք մտնում, ընտասքի մեջ ենք մտնում։ Ինչպես որ առաջ ասեցի եւ չուզեցի ավելի գերդել այդ խնդիրը, մենք մեր հարևանները չենք կնարգորոշել։ Եվ այդ իրականությունը, որ այսօր Թուրքիան դարձած է, մնացել է մեկ, կարևորագույն ռազմավարական կետնի վրա մեր հարևան արևմտյան կողմից հաշվի առնելով որ ինքը ՆԱՏՕ-ի երկրորդ ամենակարևոր փանակն է եւ որ իրեն ռազմամթերքների երեսից գազմագերբության երեսից ստրատեգիական որոշումներ առնելու երեսից այդքան չախչախիչ բարդություն, բարդության ենթարկեց հայկական զորքերը Ղարաբաղի եւ Հայաստանի, որտեղ հոն ես ցես հետ համասայն չեմ, ինչպես որ առաջ ասեցի, գարձելով այսինքն, որ մենք շարունակական բանի մեջ գտնվելով, կոնֆլիկտի մեջ գտնվելով իրեն հետ պիտի կարողանանք այդ 30,000 քառակուսի կիլոմետրի ճակատագիրը պահպանել, մենք իհարկե շատ իրողությունից հեռու մոտեցում որտեղ կրաս կլինենք, ինչ որ կարող է ընդհանրապես բանի ներկա Հայաստանի գործանման դանի ընդհանրապես մեկ անգամ ընկնի։ Ավելի գուցե կարևոր գլիներ մեկ քայլ հետ անել, հասկանալ, թե մեր ունեցածի մեջ տարածքի մասին է խոսքը եւ մեր ունեցած ռեգավարի ռեգավարական էլիտայի վերամշակման կորձի մեջ ուղղակի չանկերը դանելով փոփոխման չանկերը դանելով կարող է որ մենք դարբեր լուսման հասնենք հավերժականության հավերժացման քան ինչ որ գարզում ենք որ պիտի անե
Wilsonian arbitrajagan voroshuma. Ես կարծում եմ, որ ասեք։ Գիտեք, ես էլ փորձում եմ ցած գրանցեմ այն կետերը, որ ես պետք է հակադարձեմ, ու իմ մոտ արդեն ցած մի լիստա դարձել էլի, ես ասեմ, քանի շատ չենք մոռացել, շան չեք հեռացել։ Ուրեմն, մի քանի շեշտադրում ուզում եմ մենք ճշտած լինենք։ Հայկական բանակը, հայկական զորքերը չեն պարտվել հայկական զորքերին դավաճանել եւ սպանել են թիկունքից։ Այսինքն Հայաստանը պատերազմը չի պարտվել, Հայաստանի պատերազմը պարտվել պարտադրած է, պարտադրել է։ Երկրորդը, երրորդ հանրապետությունը ամենամեծ ռումբն է, որ դրվեց Հայաստանի պատմության մեջ, որ դրվեց այդ առաջի նախագահի ձեռքով։ Այն դեպքում, երբ որ առաջին հանրապետության իրավահաջորդությունը պետք է ներգրեր Հայաստանը ուղիղ այնպես, ինչպես Վրաստանն ու Ադրբեջանը, եւ ես ձեզ պետք է ասեմ ուղղակի ինֆորմացիա կարծով, որ առաջին հանրապետության իրավահաջորդ տարտավիճակով Ադրբեջանը իր կազմում չուներ ոչ Արցախ, ոչ Նախիջևան։ Այսինքն Արցախ ու Նախիջևանը Հայաստանի երրորդ հանրապետությունը նվիրել է Ադրբեջանը։ Բառացիորեն նվիրել է։ Երկրորդը, քաղաքական լծակը, այն ինչը մեզ պետք է տար, պիտի տա դեր Ռուսնի իրավարար վճռի խաղարկումը, հա, արբիտրաժը։ Դա քաղաքական լծակ է, դա բոլորովին ինչի նշանակում, որ պետք է ունենա միանգամից 170,000 քառակուսի կիլոմետր երկիր, որ մենք մտածենք այդքան բանակ ունենք, թե չունենք դիտի պահելու համար, բայց մենք դրանից հրաժարվելու ո՞նց հրաժարվենք, դա մեր միակ խանիսխնա, որ մեր պետությունը կարող է կարճած մնա։ Իսկ ամենավերջում, որ ասում եք, հա, մեր ռեկավալությունը տեսնենք ինչի է, ունակ, ըստ դրա տեսնենք ինչ երկիր բրիջ մոդելով, եւ մեր ինտերնացիոնալ միանգամից ընկնում է այս ռեկավալությունը, եւ ցանկացած ռեկավալություն ունեցել ենք, իրանք ամուլ են, իրանք անընդունակ են, այսինքն այդ երկիրը կարող է լինի ընդամենը միակ մաս Ռուսաստանի կազմում, որին հենց մեզ բերում են դրա։ Ինչ անենք, հարմարվենք սրա հետ։ Okay, չորս կետ բարձրացուցիք, մեկ առ մեկ։ Այո, այո։ Առաջին կետը, որ բարձրացուցիք, դուք ասեցիք, հայկական բանակը չի բարձվել։ Այո, բարձվել է ծեբովը, այսինքն ինչպես որ նախագահն է ասում, բարձվել է վարչագազմը իրեն ոչ պրոֆեսիոնալության երեսից։ Ես ոն համաձայն չեմ, ցեզ ասեցի, որ իրականության մեջ մեր հրամայողական շղթան չի աշխատել, այսինքն բանակի հրամայողական շղթան չի աշխատել, հոն ուր որ մենք ներգաբիդի լինեինք չեղանք, եւ սա նշանակե միմիայն եւ միմիայն որ բանակը իրեն կորձը չարեց։ Դուք ասում եք, որ թիկունքից խփեցին մեր բանակին։ Ո՞վ խփեց մեր բանակին։ Ռեկավալությունը ով չարեց այդքան բան։ Ուրեմն, խնդիրը, երբ որ ասում եմ հրամայողական շղթան չաշխատեց, դա նշանակե, որ առաջին հերթին գլխավոր հրամանատարի Պաշտպանության նախարարի եւ գլխավոր շտաբի բեդի միջև այդ բանը, այդ քիծը չաշխատեց։ Սա նշանակե, որ մեր բանակը չաշխատեց։ Եվ որովհետեւ սա միմիայն բանը չի, միմիայն քիծը չէ, որ չաշխատեց, այլ թաշտի վրա զորավարի եւ քնտաբեդի եւ մայորի միջև հարաբերությունները չաշխատեցան, սա նշանակե արդեն, որ բանակն է, որ չի աշխատել։ Եթե մենք ուզում ենք մեր փարույական հանգստության համար ուղղակի փորձենք համոզվել, որ մեր բանակը մնում է ունակ է եւ աշխատել է, մենք կարող ենք դա անել, պարոն Հակոբյան, բայց ես ցես բանով եմ խոսում, փաստով եմ խոսում, չի եղել այդ բանը։ Երկրորդը, Ուիլսոնյան մատանի մասին է խոսքը, չէ՞։ Ինչ ասես, դուք հիշացուցեք, հա։ Ասեմ, դա քաղաքական լծակ է վերջում, չէ՞, հրաժարվեք այդ քաղաքական լծակից։ Ուրեմն, նայեցեք, մենք բագաս քաղաքական լծակներ ունեինք, որպեսզի կարողանայինք մեր ճիշտը արժև դանեինք բանիադեն ֆեբադրազմի ընթացքին, թե պատերազմին առաջ,
Եվ սա ես ունեցի։ Այո, դուք ինքներդ ասացիք, որ պետություն չենք ունեցել, դիվանագիտություն չենք ունեցել, զրո։ Բա ուրեմն, բա ով դի փանեցնե ուրեմն։ Մենք բարոցային, մենք ժողովուրդը, մենք պիտի ստեղծենք դա։ Չէ, չէ, պես, մենք վերջնանո։ Ես բանի վրա չեմ ուզում խոսել, բարոն Հակոբյան, ես ամբերի մասին չեմ ուզում խոսել։ Ես ուզում եմ ժողովուրդը, չի գնա ժողովուրդը ուղղակի ինքը նստի եւ դիվանագիտություն բարի։ Ժողովուրդը պիտի ստեղծի իրեն։ Հասել ենք այդ պետական մակարդակին։ Մենք ունենք մեր պետական ազգային պետություն ունենք, ղեկավարություն։ Հարցը զուտ ռետորական։ Եթե ունենք այդ, կարող ենք այդ զենք օգտագործել նախ ինքնապաշտպանվելու համար։ Հա՞։ Երկրորդը քաղաքական պահանջներ ներկայացնել, դիվանագիտական պահանջներ ներկայացնել։ Ես այդ կետնի վրա ես արդեն ցեզ առաջ պատասխանեցի։ Ինձ համար ինքնապաշտպանություն հասկացողությունը մի միայն փանագի ունակության հիման վրա է, որ կարող է դեղի ունենալ։ Ունեցած փանակ։ Փանակը վերջի տարբերակն է, եթե պարտվում ես դիվանագիտական դաշտում, նոր մեջ է գալի փանակը։ Դու դիվանագիտական դաշտում պետք է հաղթես առաջինը։ Բայց եթե ես դիվանագիտական դաշտում փորձեմ ընդհանրապես բերանս բացել, առանց որ իմ հետս գայնաս լինի մի ունակ փանակ, ես ոչ մի բանի չեմ գնահատել, փաստը այն է, որ 3 հոկտեմբեր 3-ի համացայնությունը, ինչպես որ մյուս երկու համացայնությունները, ոչ մի բանից չզարայեցին։ Ոչ մի բան։ Կարող եք հակառակը պատասխանել։ Մեր փանակը ներքա չէ։ Այդ զինատատարը հարկելու ուժը եւ ունակությունը չունեցանք։ Բա ումից պիտի սпасենք բանից, հարկել դալով զինատատարը, որ ստորակրվել էր Սամվել Բաբայանի եւ Սերժ Սարգսյանի Բիշկեքում մայիսի 12-ին։ Չէ, ստորակրողը բանն էր, պաշտպանության նախարարն էր։ Ուզում եմ ցեզ ասել, որ եթե մի բան գար, եթե մի լծակ գար ընդհանրապես կշրել դալու միջազգային ճանաչված փաստաթուղթի, որը կարողանար մեր բաները պահպանել, իրավունքները պահպանել, այդ լծակն էր, բա ինչու՞ համար չարեցին, ինչու՞ համար Զոհրաբ Մնացականյան այդ բանը կշրել չդրավ, կամ եթե արեց, ինչու՞ համար ընդհանրապես մարդու դեղ չտրին այդ բանի հետ կապված, որովհետև մենք դգար էինք, պարոն Հակոբյան, ես ուզում եմ ցեզ ասել, որ մինչև որ մենք այդ բանը չհասկանանք, որ մենք ռազմական դաշտի վրա, եթե շարունակենք դգարել, որ երևի մի դիվանագիտական դաշտի վրա ոչ մի բան հարկել չենք կարողանում դա։ Եվ ինչ այլոց ցեզ ասեմ, Պուտինի արդահայտածը, ինչ որ գվերապերի բանի, Էրդողանի, դա ասելով, որ ինքը լավ ղեկավար է իրեն ժողովրդի համար, իրեն խոսքի դերն է, ինքը իրեն ես հարկում եմ, որովհետև ինքը դղամարդ է եւ այլն եւ այլն, դա մի պատկամ էր, որ իրեն չէր ուղված, հա, դա մի պատկամ էր, որ Նիկոլ Փաշինյանին էր ուղված, որպեսի բաները չէ, չէ, ես նա բանին չեմ ուզում մտնել, պոլեմիկայի մեջ չեմ ուզում մտնել, բայց ուզում եմ բազմաբես ցեզ ասել, թե բաները որոնք են, նախաբադությունները որոնք են, այսինքն մենք ոչ մեկում վրա չի պիտի կարողանանք վստահություն ունենալ, որ պիտի կան եւ մեզի պիտի օգնեն կամ մեզի պիտի պաշտպանեն, թե շփախտը նույն ռուս խաղաբախտների մասին է խոսքը, մի երկու քյուղեր գային Ղարաբաղի մեջ, որոնց քրավումը բանից հետո, համասայնակերից հետո, ընդհանրապես իրենք թույլ տվին, Շուշիի Շրջանի մասին է խոսքը, իրենք թույլ տվեցին, այսինքն առանց իրենց ջգույտը շարժելու, ուզում եմ ասել, որ եթե մենք չունենանք այդ ունակությունը եւ հնարավորությունը պահպանելու, ոչ մեկը դիվանագիտական ճիշտի հիման վրա չի պիտի գա եւ մեզի ոչ մի իրավունք չպիտի դա։ Իրավունքը պիտի դա միմիայն եւ միմիայն այդ օրը, որ իրենց անձնական շահերի գնացող, փխող քայլը դեր ունենալու, ապա թե ոչ չեն անել։
Անորոմը խելքերնի փլուխտի շողվենք ու հասկնանք թե իրականության մեջ որոնք են ուրիշների առաջնահերթությունները եւ հասկնանք որ մեր բաց թողած տիբանակեդական քայլերի մեջ որոնք են բաները քայլերը որ սխալները որ պետք չէ գրկնենք օրինակ համար այդ բակմությունը İsraili etespani masine poska. Այսինքն հայ տեսպանի Իսրայելում այդ թողել եւ երտալը ոնց որ բամբիրի դայինք իրենց ծերնոց սպիտակ ծերնոց բին դայինք երեսին ասելով որ նայե մեր ինչ տղամարդ ենք որ թողում ենք գնում ենք այդ բահուն որ իրականության մեջ մեր կորձը հենց հոներ եւ մենք ամեն ինչ պիտի անեինք դեղու վրա որպեսի այդ բանի փոխադրումը զինամթերքի փոխադրումը կամ ունենար կամ առնվազն գիսվեր պետք չէ կամ եւ ցես բացադրեմ թե դա ինչ հետևանք պիտի կարողանար ունենալ մեզ նպաստ երրորդ կետը որն էր որ բարձրացուցիք քաղաքական ծա երրորդ հանրապետություն առաջին հանրապետության իրավաբանություն այդ բանը այդ դելիկատ խնդիր է որովհետև դուք ուզում եք ասել, որ Լևոն Դերբեդրոսյանի ղեկավարած 1991-ի առաջին, այսինքն դա երրորդ հանրապետությունը կոչվում, հա? Դա չի կարողացա։ Ինքը կոչել է երրորդ հանրապետություն, սահմանել է վերցրել է սովետական Հայաստանի սահմանները, ո՞րն է դարձել սահմանները։ Ո՞վ է սովետական միությունը, ո՞վ որոշիկո սահմանը ո՞րն է։ Լենինը Աթաթուրքը։ Հիմա սա բանի հետ կապված է, առաջվան մեր խոսածի հետ կապված է, այսինքն ճանաչել սահմանները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, չէ՞։ Ի վերջո դրա մասին է խոսքը, չխոսելով ընդհանրապես Ղարաբաղի եւ Նախիջևանի մասին, այսինքն երկու խոսքով Մոսկվայի եւ Մանավանդ Ղարսի պայմանագրի ընդունման կամ չընդունման մասին խոսքը։ Հիմա նայեցիք ինչ եղավ հենց 2010-ին այդ ադմինիստրատիվ սահմանների ճանաչման օրենքի ընդունման մասին է խոսքը։ Դա Լևոն Դերբեդրոսյանը ինչ ստորակտ է, Սերժ Սարգսյանը ստորակտ է այդ օրենքը։ Բայց ի՞նչ տարբերություն, Լևոն Դերբեդրոսյանը արդեն երրորդ հանրապետության հիմքն է դրել, պարոն Շահինյան, դա դուք հետևանքի մասին եք խոսում, ես սկիզբն եմ ասում, սկիզբը։ Բայց ինքը չեմ ունես այդ բանը։ Ինքը չեր ընդունած այդ սահմանները, որոնք հետո պաշտոնապես ընդունվեցին 2010-ին։ Այդ բանը դադանումը սահմանների, այդ նույն դադանումն է օրինակի համար, որ մենք ունենք Վրաստանի հետ։ Վրաստանի հետ մի քանի դեղեր կան, որոնց սահմանները դակավին չեն ճշտված Հայաստանի եւ Վրաստանի միջեւ։ Նույն բանը մենք կարող էինք թողել ոչ սահմանված մինչև որոշ ժամանակ, այսինքն նույնիսկ մինչև այսօր, չթողնելով որ մեզ բարդատրեն այդ ճանաչումը, ինչ որ դեղի ունեցավ Շուրնուխի խնդրի հետ կապված, Բորոդանի հետ կապված եւ այլն։ Ինչ որ գվերապերի Ղարաբաղի եւ Նախիջևանի, Ղարաբաղի խնդիրը արդեն բավական հստակ է, թե ինչպես ընդառաջացավ այդ ինչ որ Արցախի, այսինքն հանրապետությունը, որը ստեղծվեց ներքաշելով նաեւ 7 տարբեր շրջանները, առանց որ մենք պետք եղած դիվանագիտական կորձունայություն առաջ դանինք, դա ֆիկտիվ իրողություն էր, դա օր մինչև օր բանի պիտի դաներ, գործանման պիտի դաներ, հաշվի առնելով թե մեր հակառակորդը ինչ տեսակ միջոցների կարող է հանդիսանալ, ի դարբերությունն էս։ Դա որևէ մի, ոնց ասեմ, դիվանագիտական համացայնություն ցես չի օգնում։ Հաշիվ արեք, որ ամբողջ այս դարիների ընթացքում քանի անգամ է ցինատատարը չհարկվեցավ մեր հակառակորդների կողմից։
Դա ոնց պիտի գշրել դալ արդեն մեր ցերքը ունեցած տիվանակեդական փաստաթուղթերը ինչ որ չարեցինք եւ անոր վրա դուք գումարում եք սևրի տաշնակերի իրողությունը Ասուսիրյան, պարոն Շահինյան, ես այդքան միամիտ չեմ, որ այդպես բան գումարեմ դրա վրա։ Ես խոսում եմ պարագայի մասին, երբ որ մենք ունենանք ազգային պետություն։ Ես հասկանում եմ, որ այս ապիկանները ոչ մի բան չեն անել, ամեն ինչ անել են հակառակ առեքսով։ Ես դա մասին եմ ասում։ Ընդհանրապես խոսքը դա մասին է, արդյոք դա ռեալիստական է համարվում։ Դա մասին սկսել խոսալ արդվազն գոնե եղածը պաշտպանելու համար։ Եվ դիմացինին ագրեսոր ճանաչելու համար, ոչ թե դու ես ագրեսորը, որ պետք է մի բան էլ կոնտրիբյուցիա տաս Ադրբեջանը։ Այ իրանք են ագրեսորը, որովհետև սա փաստաթղթերով իմ տարածքն է, եղբայր։ Դու ո՞նց ես ինձ ասում ագրեսոր։ Սա մասին են ընդամենը խոսքը, NLM պարագայում, երբ որ մենք ունենանք ազգային պետություն, բացի վերջը պետք է ունենանք դա, վերջը դա պետք է հիմնավորենք, պետք է խոսենք դրան մասին, ամեն ինչ այդքան բան չի, միանշանակ չի, որ մենք այնպես գravel էինք խեղճ ու գրակ Ադրբեջանին, հիմա մենք պետք է հողեր տանք իրան։ Հասկացա, հասկացա ինչ եք ուզում ասել։ Ես սակայն այդ դեսանգյունին եմ եւ գմնամ, որ առաջին հերթին ես պիտի կարողանամ մաքրել իմ զինանոցը ներգա իմ ունեցած թիվանակետական զինանոցի մասին է խոսքը։ Իմ ներգա ունեցած խնդիրների հետ կապված Ադրբեջանի հետ առաջ որ ընդհանրապես կարողանան բանի մեջ մտնել հագաստեցության մեջ մտնել Թուրքիո հետ այդ խնդրի հետ կապված որովհետև այդ կոնֆլիկտը իրենց համար ամենաթեպս եւ սինդրոմը որտեղ սևրի սինդրոմը դեռ մինչեւ այսօր կորզում է թրկական հասարակության մեջ միշտ այդ բանը գենտանի բահելը մանավանդ մի պետության կողմէ, որը բոլորովին բանի մեջ չէ, գացության մեջ չէ իրեն իրավունքները պաշտպանել դալը, դա իրապես կարող է մեզ համար հագաստեցական հետևանքներ ունենա։ Ոչ միայն երկկողմանի մեր հարաբերությունների մեջ Թուրքիո հետ, այլ արդեն միջազգային հարաբերությունների մեջ։ Նայեցեք, բանի ինքնորոշման մադրիդյան սկզբունքների մեջ կմտնա նաև ինքնորոշման իրավունքի խնդիրը, չէ՞։ Դուք կարող եք երևակայել, թե ինչքան դժվարությամբ կամ նույնիսկ անկարելիությամբ այս պահուս իբացի Ֆրանսայի, Բելգիայի և Լուքսեմբուրգի խորհուրդարանների կողմից ընդունած փանասերներից զատ դժվար է մյուս խորհուրդարանների մեջ անցկացնել դալ այդ ինքնորոշման իրավունքի սկզբունքը։ Շնորհակալություն, պարոն Շահինյան, երկար և ողանդակալի զրույցի։ Տեղտեղ մենք երեք համաձայն չէինք, բայց ես դրանում եմ մեր զրույցի առավելությունը։ Շնորհակալություն, ամենացեք։